Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը 3 օր առաջ ազգային ժողովին ներկայացնելով ընտրական օրենսգիրքը խոսեց նաև դրանում տեղ գտած էլեկտրոնային գրանցման ու մատնահետքերի համադրման դրույթների կիրառման դեպքում ֆինանսական ծախսերի մասին։ Ինչ գումար է անհրաժեշտ, եթե խոսքը վերաբերում է այն սարքերին, որոնք գրանցման համար են օգտագործվելու, մոտավորապես գնահատականը հետևյալն է. Թիվը կլինի 3.6-3.7 միլիոն դոլար զուտ սարքավորումները, մոտավորապես 500,000 դոլար, սա նախնական գնահատականներ են, 500,000 դոլար կարժենա այն ծառայությունը մատնահետքերի փոխադարձ համեմատության համար և այդ գումարի մոտավորապես 10%-ը, որը կօգտագործվի գովազդի ուսուցման համար։ Էլեկտրոնային գրանցման ու մատնահետքերի համադրման համակարգի կիրառումը սակայն վտանգի տակ է, քանի որ դրա համար անհրաժեշտ շուրջ 4 միլիոն դոլարի հասնող ֆինանսական միջոցներ առայժմ չեն հայտարարվում։ Դավիթ Հարությունյանն ասում է, որ այս պահին դոնոր կազմակերպություն չկա, իսկ պետական բյուջեով նման գումարներ նախատեսված չեն, ինչ կլինի այն դեպքում, երբ ֆինանսական միջոցները չգտնվեն։ Ես պատասխան չունեմ այս պահին, այդ ժամանակ կմտածենք, կգտնենք եղանակը, եթե երեկ նշեցի, որ իհարկե սա մտահոգիչ կարող է լինել, և չեմ բացառում, որ առաջինից երկրորդ ընթերցում, եթե մենք տեսնենք, որ չկա լուրջ պաշտպանություն դրա այդ մեխանիզմների, ապա միգուցե նաև հրաժարվենք և անենք ավանդական եղանակով քվեարկությունը, ինչը ես կնախընտրեի չանել, որտեղ ես համարում եմ, որ այն մեխանիզմները, որ առաջարկվել են, շատ լուրջ պաշտպանիչ մեխանիզմներ են և դրանցից հրաժարվելը ճիշտ չէ լինի։ Հայաստանի իշխանություններն այս հարցով դիմել են նաև արևմտյան կազմակերպություններին, դրական արձագանք դեռ չկա։ Եվրամիության կամ այլ եվրոպական կառույցների հետ այս թեմայով խոսել եք, որպես դոնոր հանդես գալու։ Խոսել ենք։ Եվ դեռևս դրական արձագանք չունենք, դրա համար ասում դեռևս չկա։ Ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանն ասում է, որ ինքն ու իր լուսավոր Հայաստան կուսակցությունը կարող են միանալ միջազգային կազմակերպություններին ուղված խնդրանքին, որով կփորձեն աջակցություն ստանալ ընտրական գործընթացում այդ փոփոխություններն իրականացնելու համար։ Նախ ինձ թվում է հիմա շուտ ասել, որ չեն աջակցում, ես նման տեղեկատվություն չունեմ։ Ես տեղեկատվություն ունեմ, որ աջակցում են, սպասենք տեսնենք, կլինի այդ աջակցությունը թե չէ։ Մարուկյանն ասում է, որ Ղրղստանում տեսել է էլեկտրոնային գրանցման և մատների թանակոտման մեխանիզմներ, ինչը շատ լավ է աշխատել։ Նա նաև նշում է, որ այն կազմակերպությունը, որը կվաճառի էլեկտրոնային ընտրական սարքավորումները, կպահանջի, որ դրանք փորձնական կիրառվեն։ Այս խնդրի շրջանակում Հայաստանը ժամանել մասնագետներ, որոնք հանդիպում են ունեցել իշխանության և ընդդիմության ներկայացուցիչների հետ։ Կառավարության աշխատակազմի ղեկավարն ասում է, որ եթե օրինակ էլեկտրոնային գրանցման սարքավորումների համար գումարները գտնվեն, պետք է հստակեցվեն, թե ինչ տեխնիկական առաջադրանքներ են կատարելու այդ սարքավորումները, որից հետո միայն գնում կիրականացվի։ Մոտավորապես տատանում են գները, նայած որ երկրի արտադրանքն է եւ այլն, բայց 500-700 դոլարի սահմաններում են տատանում։ Դավիթ Հարությունյանի խոսքով Հայաստանին անհրաժեշտ է 3,500-3,600 էլեկտրոնային գրանցման սարք, կախված արագագործությունից։ Այս համակարգերի ներդրումը առավել հասանելի դարձնելու համար անհրաժեշտ են նաև մասնագետներ, որոնք կկիրառեն դրանք։ Ապրիլի սկզբին քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները հանդիպում են ունեցել ՄԱԿ-ի զարգացման ծրագրի փորձագետների հետ, որոնք ներկայացրել են էլեկտրոնային գրանցման համակարգերի աշխատանքը։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փոխտնօրեն Սոնա Այվազյանն ասում է, որ այդ հանդիպման ընթացքում քննարկել են, թե որքանով է իրականանալի այսպիսի տեխնոլոգիաների կիրառումը հայաստանյան ընտրություններում։ Մենք տվել ենք մեր հարցադրումները, մեր մտահոգություններն ենք ներկայացրել, որին ըստ էության նրանք պատասխանում էին, որ տեխնոլոգիաները կարող են լուծել, և համաձայն ենք, որ տեսականորեն այո, տեխնոլոգիաները կարող են բազմաթիվ խնդիրներ լուծել բազմակի քվեարկության հետ կապված կամ ընդհանուր ճշգրտությունը ապահովելու հետ կապված, տարբեր խախտումներ կանխարգելելու հնարավորություն է տրվում այդ միջոցով, սակայն մեր խնդիրը նա էր, որ մի կոմից նրանք ասում էին, որ այո, տեխնոլոգիան կարող է լուծել, բայց մյուս կոմից նրանք բնականաբար չէին կարող երաշխավորել այդ տեխնոլոգիաների անխափան աշխատանքը մի կոմից, որտեղ ռիսկային է ամեն դեպքում, և մյուս կողմից շատ կարևոր է, թե որտեղ է աշխատում այդ տեխնոլոգիական լուծումները, այսինքն ինչ միջավայրում են ներդրվում, ինչպիսի վստահության միջավայրում են ներդրում։ Այվազյանն ասում է, որ հասարակությունը այդ համակարգերի ներդրման դեպքում նույնպես կարող է վերահսկել ընտրությունները, սակայն դրանք կլինեն բոլորովին ուրիշ մեթոդներ ու կարող է առաջանալ տեխնոլոգիական գիտելիքների կարիք։ Էլեկտրոնային գրանցումը ըստ Այվազյանի հիմա Հայաստանում կիրառելի չէ, քանի որ իրենք կասկածում են բոլոր դետալներին, ծրագրային ապահովությանը, դրանց միջամտության անհնարինությանը և այլն։